Հրշեցին գնանք սուխունքի չան լստանան, չամադանով մեծ պաշարով չանա բարնգան։ Գնացին Թիվլիս պերես ատքի նստանք եքսպրես, մեր գոտելի ձեր ուսեին խնա միսույես։ Գնացին Թիվլիս պերես ատքի նստանք եքսպրես, մեր գոտելի ձեր ուսեին խնա միսույես։ Ճանապարհ շատ երկար էր նոնոր ծանոթներ, հրաշալի պատմություններ ու անիկոտներ, չմոռանանք այս ժամերին Կապույտ էքսպրես, մնացինք առաջ ժամադան խնա միսույես։ Չմոռանանք այս ժամերին Կապույտ էքսպրես, մնացինք առաջ ժամադան խնա միսույես։ Եվ երջապես հասանք սուխում իչան կայարան, լսեք պատեմ ձեզ մի եղաց հետաքրքիր բան։ Խմած մարդի կրվում էին ուղին ժամ ու կես, մուֆտատեղը կփոցկենանք խնա միսույես։ Հարված մարդի կրվում էին ուղին ժամ ու կես, չուժոյ պախմել կփոցկենանք խնա միսույես։ Որոշեցինք այս գիշերով հյուրանոց գնալ, միտք ունեինք մի քիչ քնենք, որ հանգստանանք։ Հյուրանոցում տեղ չտվին չընդունեցին մեզ, ու մնացինք պատերի տակ խնա միսույես։ Հյուրանոցում տեղ չտվին չընդունեցին մեզ, ու մնացինք անդերշամպես խնա միսույես։ Գիշերին մեզ մոտեցան մարդիկ սուսուփոց, տարանեցին մեզ նիստանան շալվար ու բլուզ։ Թաղչում էին տրուսիկ մայկով մեր բախտներ այսպես, կարծում էին հոգեիստ ենք խնա միսույես։ Թաղչում էին տրուսիկ մայկով մեր բախտներ այսպես, կարծում էին ֆուտբոլիստ ենք խնա միսույես։ Թաղչում էին տրուսիկ մայկով մեր բախտներ այսպես, կարծում էին թենիսիստ ենք խնա միսույես։